Ջանֆիդա գյուղի դպրոցից անրոթը միանգամից հուշում է, դասասենյակները վառարաններով են տաքացվում։ Ուսուցիչները որքան էլ փորձում են կրակը թեժ պահել, սնդիկի սյունը 15 աստիճանից չի բարձրանում։ Պատահել է անորակ վառելիքի պատճառով երեխաները գլխապտույտ և սրտխառնոց են ունեցել։ Հոտը մեր հագուստների վրայից էլ է գալիս, այո, հոտը կա։ Բայց կարողանում ենք կարգավորել, որպեսզի ամեն ինչ նորմալ ուսումնական գործընթացը կազմակերպենք։ Առաջիկայում կրթօջախը հրաժեշտ կտա վառարաններին, պետությունը հրատապխնդիրների լուծման ծրագրով միջոցներ է տրամադրել, որ դպրոցը սեփական կաթսայատուն և ջերուսման համակարգ ունենա, նաև պատուհանները փոխի։ Աշխատանքներին ծանոթանալու համար դպրոցի այցելել Արմավիրի մարզպետը։ Մարզադահլիճի հետ միասին կաթսայատունը գործարկեն, կմիանա, ջերուցումը կլինի։ Այո։ Այսինքն հիմա ինչքան շուտ հասցնենք, ջերուցումը դրանով կանեն։ Այո։ Ավելի քան 3 միլիոն դրամ էլ հատկացվել է մոդուլային մարզադահլիճի համար։ Շինարարությանը զուգահեռ նաև կաթսայատունն են կառուցում, որ ջերուցման փորձարկումը մարզասրահից սկսեն։ Ավելի քան կես դարյա պատմություն ունեցող դպրոցում սանհանգույցները ևս անմխիթար վիճակում են։ Կրթօջախը տնտեսասմիջոցներով գոյագծերն է փոխում, նոր սանհանգույցներ կառուցում։ Տնօրինությունը հույս ունի, որ մինչև 2026 թվականը 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագրովել ներքին հարդարումը կավարտեն։ Հերի աշխատանք չի մնա, ամբողջովին հենց միջազգային ստանդարտներին համապատասխան դպրոց կունենանք։ Տարական դպրոցի սաներն էլ վերջապես տաք սննդից կօգտվեն ոչ թե դահլիճում, այլ նորոգված ու կահավորված ճաշարանում։ Ամեն ինչը շատ վերանորոգված, ամեն ինչը տաք ջուր, սառ ջուր, ամեն ինչը նորմալ է։ Շատ գոհ ենք։ Սա էլ Ջրառատի դպրոցի ճաշարանն է, նորոգվել է կրթօջախի խնայած միջոցներով։ Փոխտնօրինի խոսքով նախկին քարուքան ճաշարանն այնպիսի վիճակում էր, որ նույնիսկ կողքով չէին ցանկանում անցնել։ Այս մասում ինձ տրնակեր բացվում, այդպես մթերքեր աճարվում են հետ։ Ջրառատը ևս դուրս չի մնացել հրատապխնդիրների լուծման ծրագրից, այստեղ ևս ավելի քան 8 միլիոն դրամով սանհանգույցներն են նորոգել, բայց չափազանց վատ վիճակում են երկրորդ և երրորդ հարկերն ու մարզադահլիճը։ Մոտ 30 տարի է երեխաները ֆիզկուլտուրայի դասերն անցկացնում են բակում կամ դասասենյակներում։ Ուսուցիչները որոշ բաներ մտածել են, բանա որ ծանոթացնում են երեխաներին դասարանում, բայց ինչ երեխաները սպորտով զբաղվեն ֆիզկուլտի ժամերին, ինչ դասարանում նստած անցկացնեն։ Մենք հիմա գույքագրել ենք մարզի բոլոր խնդրահարույց դպրոցները, ներկայացրել ենք պատկան մարմիններին և միաժամանակ դրանք դիտարկում ենք այլ հնարավոր ծրագրերի շրջանակներում իրականացնելու հարցը։ Մեր բոլոր դպրոցներում պետք է վստահ լինենք, որ առաջիկա մի քանի տարիների ընթացքում սպորտ դահլիճի կամ այլ ենթակառուցվածքի խնդիր չենք ունենալու։ Պետությունն անցած տարի Արմավիրի մարզի 13 դպրոցներում կառուցապատման տարբեր աշխատանքների համար ավելի քան 130 միլիոն դրամ է հատկացրել, դրանց մեծ մասն ավարտվել է, որոշ մասի վերջնաժամկետն էլ այս տարի է։ Հայկ Պետրոսյան, Լուրեշ։